2020-ից մինչև 2030 թվականները հարճակվել էին արդյունաբերական զարգացման տարիներ։ Դրանից ելնելով կառավարության հնգամյա ծրագրով նախանշվել են 5 կերակա ոլորտներ, որոնցից մեկն է թեթև արդյունաբերությունը։ Ոլորտի ուսումնասիրության արդյունքում մենք առանձնացրեցինք մի քանի ենթաճյուղեր, որոնցից մեկն է տեքստիլի եւ հագուստի արտադրությունը, որի առումով մշակվեց ռազմավարություն եւ գործողությունների ծրագիր։ Գործողությունների ծրագիրը ծածկում է 2023-ից 2026 թվականները եւ առաջիկա 4 տարիների ընթացքում հիմնական թիրախը մեր կողմից նախանշված դա աշխատանքի արտադրողականության խթանումն է։ Ինչի ենք հենց ընտրել տեքստիլ ոլորտը։ 2011-ից 2020 թվականների ընթացքում միջինում ավելի քան 40% աճ է նկատվել նշված ոլորտի արտահանման դինամիկայում։ Սա պետք է հաշվի առնել, որ 11-ի սկզբում ոլորտի արտահանման ծավալները բավականին ցածր են եւ ունենք բավականին ցածր բազա, ինչով պայմանավորված տոկոսային աճը բավականին բարձր է եղել, բայց այդուամենայնիվ 22 թվականին մենք նկատեցինք, որ արտահանման ծավալները հատել են 200 միլիոն ԱՄՆ դոլարի սահմանը եւ 21 թվականին նկատմամբ ունեցել ենք 15.7% աճ։ Այս ամենը մեզ թույլ է տալիս ենթադրել, որ կա բավականին բարձր ներուժ ոլորտի զարգացման համար։ Հագուստի արտադրությունը 2022 թվականին ապահովել է մոտ 11.500 աշխատատեղ, որոնցից 95% մոտավոր կանանց ներգրավվածությամբ։ 2022 թվականին ոլորտում գործել է 265 ընկերություն, որոնց մեծ մասը եղել են փոքր միջին ձեռնարկություններ, իսկ ՀՊԿ-ի տվյալներով 21 թվականի խոշոր հարկատների ցանկում 11 տեքստիլ ոլորտի ընկերություն է ընդգրկված եղել։ Ի տարբերություն 2017-ի կնշեմ, որ ունենք նաև այստեղ զգալի ավելացում։ Չնայած որոշակի անկման պայմանավորված COVID-ով, ոլորտը, ինչպես արդեն նշեցի, գրանցել է վերականգնում եւ զարգացման ծրագիրը միտված է ստեղծված կարողություններ եւ աշխատատեղերը ել ավելի արտադրողական դարձնելու։ Ծրագրով հիմնականում նախանշվել է 3 առանցք. դա մարդկային կապիտալի զարգացումն է եւ հմտությունների մեծացումը, այստեղ բավականին մեծ գումար ունենք նախատեսած հենց կրթական ծրագրերի, միջին մասնագիտական կրթության, այդում նաեւ բարձրագույն կրթության ուղղությամբ կատարվելիք մեր անելիքներին, համագործակցելով մեր բոլոր գործընկեր գերատեսչությունների հետ։ Երկրորդ կարևոր առանցքը դա արտադրական կարողությունների զարգացումն ու օպտիմալացումն է, եւ երրորդ առանցքը դա արտահանման միտված եւ վաճառքների միտված ծրագրերն են։ Այս երեք ուղություններում առաջիկա տարիների ընթացքում նախատեսվում է տրամադրել մոտ 14 միլիարդ դրամ, որը բաշխված կլինի տարիների բնականաբար մեջ, եւ որպես հիմնական ուղություն, ինչպես արդեն նշեցի, ունենք արտադրողականության խթանումը։ Ծրագրի իրականացման արդյունքում մենք կարծում ենք, որ արտադրողականությունը կարողանանք բարձրացնել 1.8 անգամ, եւ դրա արդյունքում կունենանք արտահանման ծավալների աճ ընդհուպ մինչեւ 500 միլիոն ԱՄՆ դոլարի սահմաններում։ Այստեղ կարևոր է նշել, որ արտահանման որակի որակական փոփոխությունը ենք ուզում նախատեսել, եւ տրադիցիոն դարձած արդեն մեր համար թոլինգային մեխանիզմներից անցնենք սեփական ապրանքանիշի ներքո արտադրանքի թողարկման եւ վաճառքին մեր հարևան երկրներում եւ ինչպես նաեւ այլ շուկաներում, որոնք դեռ նոր են, որ պիտի բացահայտվեն։ Ծրագրով նախատեսված ծախսերը, ինչպես այս 14 միլիարդ, դրանից 5 միլիարդ ավել չափով տարիների ընթացքում կգեներացվեն հարկային մուտքեր, այսինքն հարկաբյուջետային ազդեցությունը ծրագրի իրականացման արդյունքում կլինի դրական։ Այսքանը կուզեի ներկայացնել, ուստի եւս մեկ դիտարկում, եթե թույլ կտաք, մի տեխնիկական շտկում անենք մինչև ստորագրության ներկայացմանը։